Բարև ձեզ, բարեկամներ, բաց երեկոն է ուղիղ եթերում և ուզում եմ ողջունել մեր բոլոր հեռուստադիտողներին։ Գիտեք, այսօր նորից տաղավար ենք հրավիրել մի անձնավորության, ում հատկապես մարզաշխարհի մարդիկ շատ լավ են ճանաչում։ Միջազգային կարգի սպորտի վարպետ, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, Սովետական միության չեմպիոն, կրկնակի գավաթակիր Արկադի Անդրեասյանն է նորից մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև, բարև, Համլետ։ Բաց երեկոն է այս անգամ և դու պիտի ինչպես միշտ բաց, ազատ զրույց ունենանք քեզ հետ։ Չես առարկում։ Պրինցիպի չէ։ Գիտես, Արկադի Անդրեասյան անունը մեզ միշտ հիշեցնում է հայկական ֆուտբոլի ամենափառահեղ հաղթանակները և ես ուրախ եմ, որ դու հենց այն ֆուտբոլիստն ես եղել, ով կարողացել է նման բարձունքների հասնել։ Ինչպես ես հիմա քեզ զգում, այսպես ասած, թոշակառուի կարգավիճակում, որ շատ դժվար է քեզ այդպիսի պատկերացնել։ Մի քիչ առաջ, ասենք, քանի շաբաթ անցել ենք, մոտ 3 շաբաթ զրուցել ենք, այո, նորից հանդիպում ենք, նորից շարունակենք, այո, երևի լրիվ չենք ասել, իհարկե, ասելու շատ բան կա, որովհետև ես քեզ ասեմ, առաջին հանդիպումից հետո այնքան զանգեր եղան և մարդիկ բողոքում են, ինչու Արկադի Անդրեասյանը ֆուտբոլում չէ։ Հետաքրքիր է, մեր Հանրապետական Ֆեդերացիան թեկուզ խորհրդականի խորհրդատուի կարգավիճակով չի փորձում Արկադի Անդրեասյանի հետ համագործակցել, որտեղ մարդիկ իրոք շատ են զանգում բողոքում։ Դե, գիտես, հանդիպում եղել է նոր մեր ֆեդերացիայի նախագահի հետ, այո, հանդիպել ենք, իր հետ ծանոթ չէինք, առաջի անգամ իր հետ հանդիպեցինք, ծանոթացանք, որ ընդրություններն են եղել։ Այդ ընդրությունների ժամանակ ինձ ներս չէին թողում, պատկերացնում եք, ինձ բանը սեկրետարշան նախկին բանի ֆեդերացիայի նախագահի, այո, ֆեդերացիայի նախագահի, այո, այո, իր սեկրետարշան ներ չէր թողում ու բանը, ինձ ասում են, դու որ թիմից ես, ես էլ իրան ասում եմ, ես ֆուտբոլից եմ, թիմ չունեմ, մեկ էլ ինձ ասում են, բա ուրեմն դու մենք չենք բան արել, մտացել, որ սենց կարանք մենք ձեզ թողենք բան, սենց բաներ իր խոսում, այսինքն կարճ ասեմ, իրան թողենք, իրա մասը պարզ եղավ, իրա մասին, ոչ Վանցյան եկավ, այն ժամանակ մարդիկ հավաքվեցին կողքը, ծանոթացան, բարևեցին բան, ես էլ մոտիկացա, մոտիկացա ինքն ճանաչեց, մոտիկացավ, բարևեց, այո, ի տարբերություն քարտուղարուհու ինքը ձեզ ճանաչեց, այո, ինքը ճանաչեց, ես իրան շնորհավորեցի, որ ինքը ֆեդերացիա նախագահ է դարրել, ու ասեցի, որ սենց բանա եղել, ինքը ասեց, խնդիր չունես, անպայման ես կասեմ, կանեն, կմասնակցես բան, ու տենց էլ եղել է, տենց առաջ անգամ ենք ծանոթացել։ Իսկ դրանից հետո նոր հանդիպումներ չեն եղել։ Դրանից հետո եղել է, եղել է, հավաքվեցինք մեր Արարատի 73-ի ֆուտբոլիստները, իր այդ հանդիպեցինք, մեր տեղքը չգնեմ, ով ակազմակերպել, հանդիպեցինք, զրուց ունեցանք։ Սուր չխմեցիք, այը։ Դե եմ այդ չպատմենք, ինչ ենք արել, ինչ ենք խմել, ինչ ենք բան արել, ոչ նորմալ հարաբերությունները նստեցիք, խոսացիք, խոսացինք ֆուտբոլի մասին, հիշացրեցինք, որ մենք ենք պատրաստ, օգտակար լինելու, օգտակար լինենք մեր ֆուտբոլին, այո, այո, Արարատի 73-ի, այլա հարցեր, որտեղ հարց տվինք, այդքան գող չենք եղել,
բայց այդ դրա մասին չեք խոսամ, ուզում եմ ասեմ, որ այդ ձևի առաջարկություն եղել է, որ ինչով օգնենք, ու մեր տղեկը ճիշտ ասած հանդիպեցին ու բանը, դե մարդիկ կային, որ լավ չեն ապրում, ու պենսիայի համար ասեցինք, այո, թոշակի համար, ուրեմ են ինքը մի անգամից ասեց, խնդիր չկա, ես էլ զարմացա, ճիշտ ասաց, խնդիր չկա, այդ նշանակում հարցը լուծվածա, բայց ճիշտ ասաց միջև հիմա էլ լուծվում այդ հարցը, չէ եղավ, ու ես տելևիզոր նայելուց, լսել եմ պարոն Փաշինյանը, ասումա, 1000 դրամ ստանալիքի համար 5 միլիարդ ներդրումա պետք աներ, ճիշտ ես այդ ներդրումա չասկացա ուր դեղ, որ դեղ անես ինչի համար, հա, ես էլ ճոգեցի, որ է մեր պենսյան չի իլնի, հա, ոնց որ տղեքը ուզում է, բայց ասեմ, որ տղեքը որոշ տղեք կարիք ունեն, թոշակի ստանալու համար, ֆինանսական ու երկյուղության։ Գիտեք ինչ, հիմա մարդիկ ֆուտբոլ են խաղացել, չէ, իրանց տվել են լրիվ, որ ազգը ուրախանա, ու այսօր փող չկա, որ բան անեն։ Բացի փող լինելը, ես ուզում եմ մեր ֆուտբոլասերներին ասեմ, որ մեծ սպորտի մարզիկները ընդհանրապես ոչ միայն ֆուտբոլիստները, այլ սպորտսմենները, որոնք մեծ սպորտում են եղել, նրանք որպես կանոն 40 տարեկանից հետո արդեն կիսաառողջ մարդիկ են, զարմանալի է, դես առողջությունը կորցրած, քայքայած, ծանրաբեռնված մարզումները հետո ոնց են ասում, մարդկանց քթից դուրս է գալիս, որտեղ իրենց կյանքը հայկական սպորտին նվիրած մարդիկ պիտի իհարկե նաև պետության աջակցությունը ունենան, սա միանշանակ է, ես հասկանում եմ իհարկե մեր վետերանների վրդովը, գիտես այդ որ չիլնի չասել, էլի, դե մեծ անում ենք, բնականը մի բան կատարվում ամ մարդկանց հետ, հիվան դանում են բան, ես էլ հիվանդացել եմ, թոքերի բորբոքում ունեմ, ունեցա, այո, լապ ժիշկը, Հովանեսը, որեմը ինձ ապերացա արել, կեզ ասեմ, Մինասյանը որդ է աշխատել, հիվան դանությում, որ բունտ են արել մարդկանց, հանել են բան, ոտի բան, հանեցին մարդում, ինքն էլ բան արեց, օրինակ փող չվերցրեցին, անվճար, այո, այդենց էլ դասավորեցին, որ անվճար բան անեն, պետ պատվերով, այո, այդ պատվերով, այո, արեցին, միջև իմ գնալը այդ հիվանդանոցը, Հովանես Զանազանյանն էլ այխել, նույն ձևի իրան այդ ձևի ունդունեցին։ Շատ լավ են ընդունել, այո, տղաները միշտ պատում են։ Չիրնի չասել այդ էլ, որ ասենք մարդիկ սենց բաներ են անում, բայց մարդիկ այդ ձևի անում է, ճիշտը, կարվա ես պալիցիկայի բան չեմ ասկանում, ինչա, ոնցա, բան, որինակ Սիրտ Սարգսյանն էլ, ասենք, մեզ համար լավ էր, այդ բանի համար գնահատում են, որ մենք ինչ-որ արեցինք, պենսիա են տվել, հետո այդ պենսիան, այդ նոր ղեկավարությունը, որ գալիս էր, այս պենսիան հանեցին։ Արկածի, գիտեց ինչ, ես մեր ֆուտբոլասերներին ուզում եմ ասել, դե դուք էլ կհաստատեք, ծավոք ես այսօր փորձեցի կապ հաստատել մեր նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի հետ, որտև ժամանակին Վազգեն Սարգսյանի առաջարկությամբ ձեզ առաջարկեցին դառնալ Հանրապետական Սպորտկոմիտեի նախագահ, և դուք հրաժարվեցիք, ասեցիք չէ, իմ գործը ֆուտբոլն է, մարզիչ լինելն է, ես չեմ ուզում, և այդ պատմությանը լավ տեղյակ է Հրանտ Բագրատյանը, սիրելի բարեկամներ, փորձեցինք այսօր կապվել մեր նախկին վարչապետի հետ, ցավոք հեռախոսը չպատասխանեց, բայց ես այս փաստը ուզում եմ հիշեցնել, ինչի հրաժարվեցիք, հիմա չեք ափսոսում, որ այն ժամանակ չհամաձայնվեցիք դառնալ Հանրապետական Սպորտկոմիտեի նախագահ։ Ճիշտ ասած, ես ինչի եմ Բագրատյանի անունը տալիս եմ, դաշտը բանը Վազգեն Սարգսյանը ինձ հասցրել է միջը Բագրատյան, ես չէի ճանաչում, եկրենք Բագրատյանի մոտ, Բագրատյան դեղ նստածը, այսօր Բագրատյանը սաղ է, իրանից կարելի է հարցնել,
Այո, որ առաջարկություն ա եղել ինձ սպորտ կոմիտեի նախագահ։ Բայց ես հետո գնացի Վազգեն Սարգսյանին ասեցի, գիտես ինչ, դա ինձ գործը չի։ Սպորտ կոմիտեի նախագահ։ Ես կարամ անեմ, բայց դա իմը չի։ Բայց երկրորդը ճիշտ ասած, գիտես ինչ, ես ուզում եմ, որ ֆուտբոլի մեջ լինեմ, այսքան ֆուտբոլի մեջ ավելի շատ օգուտ տամ, ինչ որ ասենք ղեկավարեմ լրիվ սպորտը։ Էս ա եղել։ Դե Արկադի, ես քեզ անկեղծ ասեմ, շատ քչեր են նման առաջարկից հրաժարվում, բայց դու Անդրեասյանն ես, դու անուղ ես, դու անում ես այն, ինչ մտածում ես եւ երբեք չէ, ես ճիշտ եմ, ես գտում եմ ճիշտ մտածում, потому что ան մեկը պետք է իր գործով զբաղվի։ Ու իշքան օգուտ տան իրանց գործի մեջ, այդ կամ կյանքը առաջ կգնա, մարդիկ լավ կապրեն, իմ կարծիքը էս է։ Ճիշտ ես։ Ինչպես ֆրանսիացիներն են ասում, սելյավի, այսպեսին է կյանքը։ Բայց տեսնում ես, նաև զարգացումները այնպես են ընթանում, որ մենք, ինչպես ասում են, հետո հայտնվում ենք շատ բարդ իրավիճակում։ Հիմա մենք պիտի քեզ հետ մի տեսանյութ դիտենք, որից հետո ես ուզում եմ թեման զարգացնել։ Չես առաջարկում։ Դե որ ասում ես, արի, արի, նայ։ Քեզ համար անակնկալ է, նայիր։ Խնդրեմ։ Հայկական ֆուտբոլի պատմությունը միշտ էլ հարուստ է եղել վառ անհատականություններով։ Նրանցից մեկն էլ անկասկած սպորտի վարպետ Սարգիս Հովյանն էր, որի խաղով հիանում էին միլիոնավոր մարզասերներ։ Եկենք վերապրենք ֆուտբոլի պատմությունը, այն դարավոր է, մենք լավ ենք հիշում։ Հիմնադիրներն են մեր հին ընկերները, ովքեր հենց այսօր արդեն չեն խաղում։ Ունեինք շատ ճկուն Սարգիս Հովիվյան եւ Սեմերջյան եւ Անտոնյան, ունեինք Էհեյան, Աբրահամյան, դարպասապան Սերգեյ Զադիկյան։ Մեզ հետ են այսօր ֆուտբոլի վարասները, ում անունները մենք չենք մոռացել, անցյալ տարի մեր հզոր հաղթանակը, գիտենք ինչ այսօր դեռ չի կրկնվել։ Իրոք ֆուտբոլային մեծություն, ով իր անունը ոսկե տառերով գրեց հայկական սպորտի տարեգրությունում։ Բարեկամներ, հայկական սպորտի լեգենդար ֆուտբոլիստ Սարգիս Հովիվյանը թևակոխել է իր կյանքի 81-րդ տարին։ Այո, նա իրոք լեգենդ էր եւ այդպիսին էլ մնում է մեր ֆուտբոլային երկնակամարում։ Արարա, դարարա, դարարա, մեր թիմն ես դու հարազատ։ Արարա, դարարա, դարարա, քեզ նոր ենք մենք միշտ հպատ։ Արարա, դարարա, դարարա, մեր թիմն ես դու հարազատ։ Արարա, դարարա, դարարա, քեզ նոր ենք մենք միշտ հպատ։ Բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը, մեր տաղավարում Արկադի Անդրեասյանն է բաց երեկոյի այսօրվա հյուրը։ Վերհիշեցինք այն տարիները, երբ Սարգիս Հովիվյանն էր խաղադաշտում։ Իդեպ դուք այն եզակի ֆուտբոլիստներից եք, ով ներկասերնդից բախտ է ունեցել խաղալ Սարգիս Հովիվյանի հետ։ Հիշում եք այդ օրերը։ Իհարկե հիշում եմ։ Ինքնատիպ վարպետ էր, չէ՞, Սարգիսը։ Այո։ Ես կարամ ասեմ, որ ես իր հետ առաջ անգամ, որ Հայաստան եկա, այո, ես ճանաչեցի Սարգիս Հովիվյանին 13 տարեկան էի։ 13 ինչքան? 13։ Ա, 13 տարեկանից։ Այո։ Հետո ինք հանդիպեցինք ստեղ։ Ուժը Արարատում, ես որ աճեցի, մեծացա։ Այո, միասին խաղացել ենք, մի տարի իր հետ միասին խաղացել ենք։ Այո, ինքը գնաց Սպարտակ, հետո հետ եկավ, բան, ու ես հիշում եմ, որ բալիչկները իր համար շատ բան էին անում, պայքարում էին, որ Հովյանը Հայաստանում, ալնի Հովյանը ՑՍԿ-ա չգնա։ Այո,
Բանակի կենտրոնական մարզական ակումբներ ուզում տանել։ Այո, ու այդ ձևի պայքարեցին, որ ինքս տեղ մնա։ Դե գիտեք, ինչ ֆուտբոլի մեջ չլնում է, այտենց Վալյան եկավ, Հովյանին սկսեց բանալել, մի քիչ ճնշել։ Այո, Վալյանը չէր սիրում։ Այո, Վալյանը մի քիչ անունով ֆուտբոլ։ Մի կոմից ասեք, դիսցիպլինա էր անում։ Այո, մցրել, վաճեր, բայց ասենց կպտել, ասենք լիդերներին, շատկի ես հաշվում եմ, որ չի կարելի։ Այո, ասենց Հովյանին կպնում էր։ Դե հիմա արժիչա հիմա իրագործնա։ Գիտես, ես շատ ափսոսանքով եմ ասում, բայց երբ լրացավ Սարգիս Հովյանի 80 տարին, դա անցյալ տարի նոյեմբերին էր, չգիտես ինչու մեզ մոտ շատ այդպես անարձագանք մնաց, չնշվեց արժանավոր։ Ես հասկանում եմ, որ նա կարող էր եւ վիրավորվել, եւ փաստոցի այն ժամանակվա եւ ֆուտբոլի ֆեդերացիան ոչինչով, այսպես ասում են, ոչ մի առաջարկ չարեց։ Եվ ես հասկացա, որ մեր Սարգիսը շատ վիրավորված էր։ Հիմա, եթե հնարավոր է, ես կխնդրեմ ուղիղ կապ հաստատենք Սարգիս Հովյանի հետ, ցավոք մի քիչ վատառողջ է։ Ես ուզում եմ, որ նա գար մեր տաղավար, բայց ասեց, որ մեծ հաճույքով կգար, մանավանդ որ Անդրեասյանն էլ լինելու է այստեղ հյուր, ասում էր իմ վաղեմի բարեկամը, իմ կրտսեր ընկերը, եւ այսպես շատ էր ուզում, բայց քանի որ ավատարող չէ, չկարողացավ։ Եթե հաջողվել է ստեղծել կապը, խնդրում եմ, միացրեք, մենք փորձենք Սարգիս Հովյանին ողջունել։ Հա, կա հեռախոսակապը, եթե կա, մենք փորձենք, լսում եք։ Հա, կա, հալո, հալո, պարոն Հովյան, բարև ձեզ, բարև ձեզ, Համլետ Նախուշյան, մենք Արկադի Անդրեասյանի հետ ձեզ ողջունում ենք, ո՞նց եք։ Ձեր բարևներ իմ գոմից ձեզ։ Ահա, շնորհակալություն։ Առողջականը ո՞նց է, երբ եք գալու մեր տաղավար։ Ինչպես։ Առողջականը ձեր ո՞նց է հիմա, երբ եք ապակինվելու ամբողջովին, որ գաք տաղավար։ Հա, ես անպայման հերախոսս ունեմ, Համլետ ջան։ Հա, անպայման զգացնել եք։ Մենք Արկադի հետ այսպես ձեր մասին ենք խոսում, Արկադի ինչ որ բան ունես ասելու։ Ես բարևում եմ։ Ինքնը ջեն բարևում է։ Մերսի, բոլորին ջեն բարևում։ Ինտերվյու ունենա էլի, հա։ Սարգիս ջան, իհարկե անսովոր է Հովիվյանին չպատկերացնել ֆուտբոլից դուրս, բայց դուք այն մարդն եք եղել, որ սերունդներ եք ձեր խաղով դաստիարակել մարզաշերտների։ Մարդիկ հիացել, ձեզանով ապրել են։ Նոր Արկադի Անդրեասյանն ասես, որ երբ այն տարիներին բանակի կենտրոնական մարզական ակումբը ուզում էր Հովյանին տանել իր թիմում խաղալու, ժողովուրդը ոտքի եղավ։ Փաստորեն մեր առաջին այդ միտինգները դեռ այն ժամանակ են տեղի ունեցել։ Հիշում եք։ Ճիշտ են ասել, ճիշտ ասել Արկադի։ Համլետ ջան, ես հաջողակ ու հետ գանձել եմ, բայց ինքի շքուր եմ էլի։ Հասկանում ես։ Դե Արարատ 73-ի տղաներն էլ ձեզ միշտ հիշում են, Արկադի Անդրեասյանը առավել, եւս մենք հաղորդումից առաջ երբ խոսում էինք, ասեց Սարգիս Հովյանի հետ այնքան հաճելի հուշեր կան կապված, որ ուղղակի չգիտեմ որը պատմեմ։ Ես Արկադին շատ հարգում եմ եւ գնահատում եմ։ Այո։ Բարսեր մակարդակ ունեցող։ Այո։ Մենք հանդիպել ենք ամենաշատ քիչ հասկացա։ Ես ինձ սպասում եմ այսօր, որ դու բանես։ Իհարկե շատ էինք ուզում, որ դու գայիր մեր տաղավար, Սարգիս ջան, բայց ես հույս ունեմ, որ ապակինվելուց հետո անպայման կտեսնենք քեզ այստեղ։ Անպայման, անպայման, եղավ։ Եղավ, շնորհակալություն, լավ, քեզ շատ էսպես չտանջեմ իմ հարցերով։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Մերսի բարի։ Այո։ Դե տեսնում ես։ Այո, մարդը եղել է լեգենդար ֆուտբոլիստ։ Այո։ Այսօր առողջական վիճակը, նույն այն պատմությունը, որ դու ասացիր, երբ որ մեծ սպորտը թողնում ես, առողջությունն էլ հետ ես գործում, չէ՞, այդպես։ Դե բնական է, այտենց է կյանքը։ Սպորտսմենի կյանքը այտենց։ Այո։ Իսկ Սարգիս Հովյանը իրոք քիչ բան չի արել մեր ֆուտբոլի համար։ Դե Սարգիս Հովյանը
անձ էր, որտեղ մեծ ֆուտբոլիստ էր։ Այո։ Ու մեծ ֆուտբոլիստ էր, խաղացել է լավ ֆուտբոլ, աջ ոտով խփում էր, ձախ ոտով խփում էր, չգիտեմ, լավ արագություն ուներ, то есть ֆուտբոլիստ էր էլի, բաժուրտը իրան ինչ էր սիրում, потому что ինքը չտեսնված խփում էր, ուգլավուններից գոլեր էր խփում, ոչինչ, ֆանտաստիկ ֆուտբոլիստ էր։ Իհարկե, լավ, իրեն մաղթենք առողջություն, շարունակենք։ Ես անկեղծ ասած միշտ ափսոսանքով եմ նայում, երբ որ ասենք մարզիկը ավարտում է իր ակտիվ կյանքը սպորտային եւ հայտնվում է ֆուտբոլային լեզվով ասած խաղից դուրս վիճակում։ Բարեբախտաբար դու ֆուտբոլը թողնելուց հետո երկար աշխատեցիր որպես մարզիչ, այլ չեմ մոռանում, երբ կարողացար 1986 թվականին էր, չէ՞, հիշում եմ, որ Արարատը կանգնած էր Բարձագույն խմբի հրաժեշտալու այդ եզին, եւ դու եկար նորից թիմ որպես մարզիչ ու կարողացար շտկել այդ վիճակը։ Այո։ Ես հիշում եմ, թե ինչ ֆուտբոլիստներ է կաչացրել։ Իդեպ ես մոռացա ասել, որ քո հարազատ ուրիղբարը Հայկ Անդրեասյանը այն մարզիչներից, ով նույնպես մարզել է Սարգիս Սովիվյանին։ Այո։ Չէ՞։ Հայկ Անդրեասյանն էլ մոռացա։ Դե նրան էլ են մոռացել։ Իդեպ ժամանակին այդ Հայկ Անդրեասյանը 36 թվին Մոսկվայում էր խաղում։ Այո։ Հետո ընդդեղից բերել են Հայաստան, Երևան։ Այո։ Երևան այն ժամանակ գյուղ էր։ Այն ժամանակ։ Այո։ Ոչ որ Մոսկվան թողեցեք ապստեղ։ Այո։ Ու մնաց ստեղ մինչև վերջ։ Ինքը Դինամոն պարապացնում էր։ Սպարտակ պարապացնում էր, Արարատ անունը իր ժամանակին ա եղել։ Դրաց։ Այո, ես դիտ ված չեր լինի, եթե Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան վերականգներ այն լավ ավանդույթը, երբ կար հուշամրցաշար Հայկ Անդրեասյանի եւ պատանի ֆուտբոլիստներ այնտեղ դպրոց էին անցնում։ Այո, եղել է պահը, որտեղ Շնգավիտում բան է անցկացնում ենք։ Շնգավիտի մարզադպրոցում։ Այո, այնտեղ եղել է բանը Կարապետյան Պետիկը։ Այո։ Կարապետյան Պետիկը բան արեց, այնտեղ ղեկավար էր։ Այո։ Իրան ասեցի, որ սենց այնտեղ ֆուտբոլիստ էր առաջ։ Այո։ Հայկ Անդրեասյանի մոտ խաղացել, հա, ես էլ ասեցի, բա իր համար մի հատ բան մրցումներ չանենք, բան անենք։ Ու այնտեղ անցկացնում է, ես էի սպասարկում, ոնց որ ասած, սենց իր ֆինանսական ծախսեր։ Ֆինանս ծախսեր է անում, բան է անում, պրիզներ է բան անում, այո, այո, ես բան է անում, հետո դա վերջացրին։ Ու ֆեդերացիան ոչ մի բան չի անում, չի արել։ Այսպես մարդկանց համար բավականի մոռացել են, որ մարդիկ եղել են Հայկ Անդրեասյանը եղել է մարզիչ։ Դե գիտես Արկադի, ես հասկանում եմ, որ հուզվում ես եւ վրդովում ունքը, բայց ինձ համար Արկադի Անդրեասյանը իրոք մեծ ֆուտբոլիստ է։ Հիմա մենք պիտի դիտենք մի տեսանյութ, որից հետո շարունակենք։ Խնդրեմ։ ՀԱԶԱՐԻՆՆԱՐՈՒՐԴ 75 թվականի մարտի 19-ին Հրազդան մարզադաշտում խորհրդային միության չեմպիոն եւ կրկնակի գավաթակիր Երևանի Արարատը Եվրոպայի չեմպիոնների գավաթի խաղարկության 4-րդ եզրափակիչում հյուրընկալեց Գերմանիայի Բունդեսլիգայի հաղթող Մյունխենի Բավարիային, որի կազմում այդ օրը հանդես էին գալիս աշխարհի 6 չեմպիոններ՝ աշխարհահռչակ Ֆրանց Բեկենբաուերի գլխավորությամբ։ Եթե այս ամենին ավելացնեմ, որ Բավարիայի դարպասը պաշտպանում էր աշխարհահռչակ Զեփ Մայերը, իսկ առջևի գծում խաղում էր լեգենդար Հերտ Մյուլլերը, ապա պատկերը ամբողջական կդառնա։ Ու չնայած այս ամենին, հանդիպման 34-րդ րոպեին Արարատի գրոհը գլխի գեղեցիկ հարվածով եզրափակեց միջազգային կարգի սպորտի վարպետ Արկադի Անդրեասյանը։ Սառը ցնցումից հետո Բավարիան միայն մեծ ճիքերի գնով կարողացավ խույս տալ խոշոր հաշվով պարտությունի։ Մյունխենում կայացած պատասխան հանդիպման ժամանակ միայն երկրորդ խաղակեսում գերմանացիները նախ կարողացան խփել առաջին պատասխան գնդակը, ապա նաև մեծ ճիքերի գնով երկրորդ հաղթական գոլը։
Սիրելի բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը և հիշեցնում եմ, որ մեր հյուրը միջազգային կարգի սպորտի վարպետ Հանրապետության վաստակավոր մարզիչ Արկադի Անդրեասյանն է։ Տես Մյունխենի Բավարիայի հետ այս խաղը, որքան էլ ժամանակները անցնեն, բոլոր հայ մարզասերները հիշելու են։ Եվ այդ պատմական հանդիպման քո խփած պատմական գոլը հաղթանակ բերեց Արարատին, մեր լավագույն ֆուտբոլային ակումբին։ Դու գիտես, այդ տարի Բավարիան միակ պարտությունը կրեց Արարատից, հետո 3 անգամ նվաճեց չեմպիոնների գավաթը, աշխարհի 6 չեմպիոններ էին ձեր դեմ խաղում, և նրանք, ովքեր ներկա են եղել այդ ֆուտբոլային ներկայացմանը Հրազդան ստադիոնում, իհարկե հիշում են, որ Արարատի կազմում գլխավոր հերոսներից մեկն էլ Արկադի Անդրեասյանն էր։ Դե այն ժամանակ Սովետական Միությունն էր, որ առներ Հայաստանը առանձին, մեր Արարատը այդ հավաքականը կներ։ Իհարկե։ Այն ժամանակ Արարատը հավաքական էր, մենք խաղում ենք այսպես թիմերի հետ։ Ու խաղայինք, ասենք, Գերմանիայի հետ խաղայինք, մեծ մասներ աշխարհի չեմպիոնների էին խաղում։ Այսինքն ես պրոստը ժամանակները ուրիշ էին, ներեւում մի քիչ բախտ չունեին։ Այո։ Էս ա եղել։ Բայց որ կարացավ Արարատը այս ժամանակ հաղթել, ցի մեծ բան էր։ Իհարկե։ Դա։ Դու էլ երևի երբեք չես մոռանում այդ խաղը։ Դու ոնց կարաս մոռանաս, դու որ աշխարհի չեմպիոնների հետ ես խաղում։ Եվ այն էլ ինչ հանդիպում։ Այո։ Արկած, գիտես, մենք շատ բան հիշեցինք, այսպես մեր ֆուտբոլային պատմությունից, բայց ես ուզում եմ, որ քո մոտ այն լավատեսությունը, որ ներսում կա, մնա, որտեվ դու քո էությամբ շատ պարզ, անկեղծ մարդ ես, միշտ ասում ես այն, ինչ մտածում ես, մի բանը, որը շատ քչերին է յուրահատուկ։ Ես կուզենայի, որ… Բայց ինչի չասենք, չեմ հասկանում, որ այսենց բան ենք անում, ես լսում եմ տելևիզոր եմ նայում, որ լսում եմ ֆեդերացիա աշխատողը, Մելիք Բեկյանը, ազգանունով, խոսում է, ինտերվյու է տալիս, իրան հարցնում են, դուք մարզի չեք բերել, որ 1 միլիոն եք պետք վճարեք իրան։ Ասում է, չէ, 1 միլիոն, չէ, մի քիչ անի, քիչ… Մի քիչ քիչ, 900,000. Ոչինչ, մեկ էլ շարունակությունը ինչ է, այսինք գաղտնիք է, ասում է, այ աղբեր ջան, Փաշինյան ասում է, գաղտնիք ինչ պետք լինի, պարս, բաց պետք երևա, ով ինչ է անում, ոնց է անում, ինչ գաղտնիքի մասին ես ասում։ Սա այսօր Մխիթարյան իշխան փող ստանում գրում են, Մորինյոն իշխան ստանում գրում են, ստեղ Հայաստանում պչմուտը գաղտնիք է դառնում, մի հատ մարդ ես բերում դրսից, հա, դա ինչ է նշանակում, թող դրա իրանք նայեն, իրանք մենք ուր ենք գնում, թող ոնց է բանը Փաշինյան ասում, պրոզրաչնի ոնց է բերել… Բաց, թափանցիկ… Թափանցիկ, այո, թափանցիկ, ուր է թափանցիկը, կմյա ցուստա։ Դե, գիտես Արկադի… Դե, ես ասում են, ինչ որ ես տեսնում եմ, են էլ ոչ մեկը չի ասում դրա մասին, ինչի չեն ասում, եկնեմ ֆուտբոլի մեջ մտել են, ու խափում են, ոնց կլնի, այտենց բան կլնի։ Բայց ես ֆուտբոլի մարդն եմ, ես չասեմ, մյուսները չեն ասին, սա հայկական ձևով, հա, մենք լավամարդ ենք, հա, լավամարդ ենք, գնանք սկենք, բան անենք, մեռնենք, բան պրծնենք, հա։ Ես հասկանում եմ քո վրդովմունքը, դե նորից եմ չէ ասում, եթե մարդիկ կարողանում են մոռանալ Սարգիս Օյունյանի նման մեծությանը, ես նկատի ունեմ աբերևներում, դե էլ ինչ պիտի պահանջես ներքևներից։ Դե Ծարուկյանը… Այո։ Մեզ համար բան է սարքել։ Արձանները։ Արձանները դրել։ Այս արձանները Ծարուկյանը չպիտի նայի, քաղաքապետը նայի, այս արձանները դրած։ Բարի մի հատ գնա նայի մեր արձանները, կողքերը ինչ ա կատարում, են, չգիտեմ, բան են գողացել ընդեղից, ասում են, արձաններից, ով պիտի նայի։ Արկադի, իրոք ասելու, խոսելու քիչ… Ծարուկյանին շնորհակալություն ենք ասում, որ գոնի ինքը հիշեց, որ Արարատ 73-ը ուրախացրել է մեր ժողովրդին, ինքը ջոկեց ու դրեց, դուք էլ շարունակեք, բայց ճիշտ չասենք, որ որնա սխալ,
համամիտեմ քեզ հետ։ Դու իմացիր, որ կա բաց TV-ն, որտեղ դու միշտ կարող ես գալ եւ քո խոսքը ազատ ասել։ Սիրելի բարեկամներ, ոչ միայն Արտադի Անդրասյանը, մեր մյուս մարզիկները նույնպես կարող են գալ իրենց կարծիքները ասել։ Ընդհանրապես բոլորը վերջերս հանդիպեցի մեր հանրահայտ Յուրի Սարգսյանի հետ, ծանրորդի, սպորտիվասակավոր վարպետ, աշխարհի չեմպիոն, օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, իդեպ առաջիկայում նա նույնպես պիտի մեզ հյուրընկալվի։ Եվ Յուրի Սարգսյանը մի բան ասեց, որ ամենացավալին, երբ մոռանում են, թե ինչ ես արել ժամանակին։ Այո, շատ ծանր է։ Դե այդպես են հայրը մի ոպե հայրից հայրից ով ասեց, գնա մերի արի սիրել, ով ասեց, պրոստը ազգանը մոռացա։ Այսպես բան կա, այդպես Արկածի, իհարկե, ամենադաժանը, երբ անտարբերություն կա, սա սարսափելի է։ Երբ ցանկացած ոլորտում կա անտարբերություն, դա չի կարելի հանդուրժել պարզապես։ Մենք պիտի իհարկե կարողանանք արժանին մատուցել։ Լավ, ես ուզում եմ, քանի որ ժամանակը Ռաչա Պողոսյանն էլ կա։ Այո, աշտարակում, այո, Արարատի, այո, ֆուտբոլիստների համար այդ հուշահամալիրը հրաշալի։ Ինքը Սանկտպետերբուրգում է ապրում։ Պետերբուրգում էր բանը ապրում, Պետերբուրգում։ Բայց այնտեղից եկել էստեղ, այդ իր ապրած տեղը Արարատ 79-ին Ագարակում։ Այո, Ագարակում հիշեց։ Բերելա, դրելա։ Մեզը հրավիրելա, մեզը պատիվա տվել, մեզը բանը մարդկա, որ իրան նայելա, այդ ֆուտբոլիստերին նայումա, ինքը ուրախացավ, որ Արարատ 73 ինչ արեց, ինքը իր կողմից իհարկե շնորհակալությունը հայտնեց իր։ Չէ, չեն մոռանում։ Քանի էպիսի մարդիկ շատ կան։ Այսօր ժամանակները մի քիչ փոխվել են։ Պրոզրաչնность չկա, թափանցիկ այո։ Այո, չկա, որ Փաշինյանը որ ասում է, մեկ էլ շահագրգռությունը չի լինի։ Ուզում է պայքարի, որ բան անեն, մարդիկ բան անեն, ոնց է այդ բառը ասում, պարկեշտ լինեն։ Չէ, չէ, չէ։ Ինչի դեմ է պայքարում։ Հա, կոռուպցիայի, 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 ես մոռացա այդ բառը, կոռուպցիայի դեմ պայքարում են։ Աղբեր ջան, ով որ հայը կգա դրսից մանամանդ, որ շահագրգռությունը չլինի։ Չէ, այրը չեն գա։ Շահագրգռություն պետք է լինի, որ կան բանանեն։ Իշքան մտել են ստեղ, խապել են, բան են արել, փախել են ստեղ, դուրս են փախել։ Արկածի, եկ մի բան այսպես վստահ ասենք, որ նախկին ռեժիմ այլևս չի վերադառնալու։ Հիմա պիտի հավատանք, որ նոր իշխանությունները պիտի ամեն ինչ մաքրեն։ Նախկին ռեժիմը սխալները եղել։ Ոչ թե եղել, սարսափելի սխալներ էր եղել։ Այո, բայց դա նախկինում էր, մոռանալ։ Այո, մարդիկ փախել են, բայց հիմա պետք է այդպես անենք, որ նույնը չկրկնվի։ Այս է խնդիրը։ Այո։ Բայց մարդիկ կային, լավ բաներն էին անում, պետք է լավն էլ ասես, վատն էլ ասես։ Իհարկե։ Արկած, ես ուզում եմ քեզ շնորհակալություն ասել, որ եկար, ինձ արդեն հուշում է ռեժիսորը, որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, բայց քանի որ դու շատ կարևոր թեմաների մասին էիր խոսում, ես աշխատեցի քեզ չընդհատել եւ ամփոփել մեր հաղորդումը։ Հիմա թույլ տուր քեզ նորից շնորհակալություն ասել եւ պայմանավորում ենք, որ պարբերաբար գաս մեր ծրագրին, հյուր խոսես, որովհետեւ դու այն եզակի մարդկանցից ես, ով միշտ ճշմարտությունն է ասում։ Ես դեռ վերջացնեմ, հիմա թոշակի ենք։ Այո։ Թոշակը, որ ես ստանում եմ 36000 դրամ։ Այո։ Ես այդ թոշակով կարամ ապրեմ։ Իհարկե չէ։ Իհարկե չէ։ Ճիշտ է։ Եվ դա ստանում է մարզիկ, ով միջազգային կարգի սպորտի վարպետ է, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր է, խորհրդային միության չեմպիոն ու կրկնակի գավաթակիր։ Լավ, լավ, Արապետյան վաստակավոր մարզիչ։ Ուրեմն լավ է, որ այս թոշակին պրոբլեմ չունեմ ստանալիք։ Այո։ Չեմ էլ ուզում այդ թոշակը ստանամ։ Տանք ուրիշներին թող վերցնեմ, իմ թոշակն էլ վերցնեն։ Բայց ես իմ կյանքիս մեջ ստեղծել եմ պա, որդ ես ապաուվ եմ ինձ իմ ծերությունը։ Այո։ Ստեղծել եմ։ Այդ թոշակը ինձ չի էլ հետը կրկրում։ Բայց միշտերի շատ պետք։ Բայց մարդկանց պետք է։ Այո, էսա։ Եղավ, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ Արկադի Անդրասյանն է մեզ հյուրընկալվել, ինչպես միշտ, իր բաց, ազատ, տապանցիկ,
խոսքով։ Այսօր այսքանը, ստացվում է։